Եվս մի քանի օր եւ կհաստատվի Շիրակի մարզում մարզամշակութային կենտրոն կառուցելու ծրագիրը, եւս մեկն արդեն հաստատվել է Շիրակ հյուրանոցի ծրագիրը։ Այս մասին Շիրակի մարզպետը զեկուցել է վարչապետին, գրեթե բոլոր ուղղություններով նախատեսում են բարեփոխումներ ու նոր ծրագրեր իրականացնել։ Արտիկում կկառուցվի տեքստիլ գործարան, մինչև 700 աշխատատեղով կհիմնվի նաև ծխախոտի արտադրություն։ Օդեսայից Շիրակցի գործարանը եկել է, գործարանը կառուցել, կսկսեն արտադրությունը, ծխախոտը կարտադրվի, կարտնահանվի Ռուսաստան, Ուկրաինա։ Արթուր Խաչատրյանը վարչապետին զեկուցել է, որ վերջին ամիսներին գյուղատնտեսության, զբոսաշրջության և տեքստիլ արդյունաբերության ոլորտներում մասնավոր ներդրումները հասել են 1 միլիոն դոլարի։ Մշակել և տարածքային զարգացման հիմնադրամին են ներկայացրել նոր ծրագրեր, որոնք նախատեսում են Սարապատ և Աշոտ համայնքներում մոտ 3000 հեկտարով ավելացնել որոքելի տարածքը։ Քննարկում են նաև Կապսի ջրամբարի շինարարության հնարավորությունը։ Շիրակն ու մասնավորապես Գյումրին զբոսաշրջային ակտիվ ուղղություն դարձնելու համար մշակվում է արկածային տուրիզմի նոր ծրագիր։ Արփի լճի ազգային պարկի տարածքը հնարավոր վայրերից մեկն է։ Արկածային տուրիզմի սիրահարների համար դա ուղղակի դրախտ է։ Լեռնային հեծանիվ, մակույկներ, նժույգներ, քեմփինգ պարզ, արշավներ, ձմեռը արդեն բիատլոն, դահուկային սպորտ, չմուշկ, սիրահարների համար սառույցի վրա նման ձկնորսություն։ Շիրակի մարզպետն արձանագրել է, որ Գյումրիում Ռուսթավելի փողոցի վերաբացումից հետո ավելացել են ներդրումներ անելու հետաքրքրությունը։ Հիմա աշխատում են Շիրազի փողոցը վերականգնելու ուղղությամբ։ Մշակվում է նաև բիզնես կատալոգ ներդրողներին ներկայացնելու համար։ Գյումրին այս տարի նորովի կդիմավորի ամանորը նորաբաց փողոցում ու նորաբաց տոնավաճառով։ Դավիթ Դավթյան, ժամը լրատվական,